Քաղաքաշինության հողի վերահսկողության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հասարակական կարգի պահպանության ծառայության հսկողական համարի 70 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքում ընթացքում գտնվող բազմաբնակարան բնակելի շենքերի եւ այլ օբյեկտների շինարարական աշխատանքների նկատմամբ վերահսկողություն իրականացնելու արդյունքում կազմվել է թվով 36 արձանագրություն։ Քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության կողմից 9, հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից թվով 20 եւ մեկական վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կողմից, դրանք Աջափնյակ, Արաբկիր, Դավթաշեն, Էրեբունի, Կենտրոն, Մալացիա Սեբաստիա եւ Քանաքեր Զեյթուն վարչական շրջաններն են։ Նախորդ շաբաթվա ընթացքում կազմվել էր թվով 35 արձանագրություն։ Այս շաբաթվա ընթացքում կազմված 36 արձանագրությունից 19 արձանագրությունները ապօրինի շինարարությունների կառուցման եւ հողազավթումների դեպքերն են, 17 արձանագրությունները շինարարական հրապարակների համար սահմանված պայմանների չպահպանման դեպքերն են։ Հաշվետու ժամանակահատվածում իրականացվել է թվով 15 քանդման աշխատանքներ, որից Աջափնյակ վարչական շրջանում վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կողմից թվով 2-ը, թվով 1-ը Դավթաշեն վարչական շրջանում հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, թվով 4-ը Էրեբունի վարչական շրջանում, որից 3-ը հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, 1-ը վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կողմից, 3-ը կենտրոն վարչական շրջանում վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի եւ հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, որից 2-ը քաղաքապետի համապատասխան որոշումների համաձայն, 2-ը Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, 1-ը Նորնորք վարչական շրջանում եւս հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, 1-ը Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում վարչական շրջանի աշխատակազմի կողմից եւ Նորք Մարաշ վարչական շրջանում եւս վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի կողմից իրականացվել է թվով 1 քանդման աշխատանքներ։ Քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչության կողմից հաշվետու ժամանակահատվածում իրականացվել են թվով 410 օբյեկտի այցելություն նախորդ շաբաթվա 480-ի համեմատ, որից թվով 65-ը նախորդ շաբաթվա 72-ի թեժ գծով 1-0 ծառայությունով եւ դիմում բողոքներով իրականացված այցելություններն են, իսկ թվով 345-ը նախորդ շաբաթվա 408-ի համեմատ շինարարական օբյեկտներ, որոնք դասվում են 3-րդ եւ 4-րդ ռիսկանության աստիճաններին։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես առաջարկում եմ ձեր զեկույցը դարձնենք 2 շաբաթը 1։ Պարոն Շավարժ Գրիգորյան, առաջարկում եմ մենք օրենսդրական իրավական համապատասխան փոփոխությունները առաջարկենք, մենք բազմաթիվ անգամ քննարկել ենք փոշու հարցը եւ նաեւ համապատասխան օդի որակի չափիչ սարքերի տեղադրման հարցը։ Ես կարծում եմ, որ մեր հիմնական նպատակը նույնիսկ պետք է լինի այդ ստուգումների արդյունքում ոչ թե գնալ տեսնել մարդը ցանցը դրել է այդ փոշու որսիչ թե ոչ, այլ նախ պարտադրենք, որ համապատասխան սարքերը լինեն շինհրապարակների մոտ, շինարարների կողմից տեղադրված, բայց մեր կողմից վերահսկվող եւ մեր ասած համապատասխան սարքերը, եւ ըստ այդ չափիչ սարքերից ստացված տեղեկատվության մենք արդեն համապատասխան որոշում կայացնենք, տուգանում ենք շինարարին թե ոչ։ Այսինքն, եթե ինքը շինարարը ոչ, պետք է հասկանալ նաև այդ չափերը, էլի այդ փոշու, ու վստահեմ փորձը կա, մենք պետք է մի հատ սարք դնել, որը որ շինհրապարակին մոտ է լինելու, շաբաթվա ընթացքում փոշու հետ կապված սարքը հնարավոր թույլատրելի սահմանաչափից ավել թույլ տվեց, վերջ, տուգանվում է, այս պտի լինի տրամանվանությունը, էլ չընգնենք, էլի նայենք, ցանցը ունի, ցանցը չունի, ոնց ուզում է թող կազմակերպի, թող գրագետ կազմակերպի, այդ զոնավորումն էլ կարճ ասած մի քիչ տենց
լուրջ աշխատանք է պետք անել, դրսի փորձ ուսումնասիրել, Տիկին Նորայի հետ, Մարտիրոսյան, ում որ պետք է ներգրավեք այս գործընթացում, եկեք այս ձևով լուծենք։ Պարոն Ավինյան, եւ Տիկին Մարտիրոսյանի հետ աշխատում ենք կահավորման մասով, իսկ հիմա ես ասում եմ այդ կահավորման հատվածը կապենք հնարավոր տուգանքին։ Տուգանքի հետ կապված, փոշու հետ կապված արդեն լրիվ ձեր ասած դրամաբանությամբ ավականո որոշման նախագիծը պատրաստ է, սպասում ենք հաջորդ ավականո նիստին քննարկման։ Ես վստահ չեմ, որ իմ ասած դրամաբանությամբ, բայց խնդրում եմ մի հատ քննարկենք։ Քննարկենք, այսօր ձեզ նաև կներկայացնեմ նախագիծը։ Շնորհակալ եմ։